Բարև բոլորին, դու գտնվում ես DavBB Gamer ալիքում։ Ձեզ հետ այսօր Davon-ը, մենք այսօր նկարելու ենք իմ առաջի վիդեոն, ես ձեզ ինչպես խոսք էի տվել, եւ կսկսենք խաղալ Free Fire։ Հիմա ձեզ ցույց կտամ թե ինչեր ունեմ ես։ Այսքան լոգո ունեմ, ֆոն էլի։ Այսքան հետնան փոքր նկար, ռյուկզակ 3 հատ ունեմ, որ մարդ եմ խփում, այսինքն իր դիակը մի հատիկ ունեմ։ Պարաշուտ 7 հատ, դոսկա 2 հատ ունեմ, առուջ է Winchester-ի մի հատ նկար, չէ, Winchester-ի 2 հատ նկար ունեմ, պիստոլետի, մեկ է ֆամասի, տրանսպորտ չունեմ, էմոցիա դեռ չունեմ։ Հիմա ձեզ ցույց կտամ իմ պերսոնաժները ու կսկսենք։ Այս սայթը նորաբաց սայթ է, ունեմ 5 հատ նոր պերսոնաժ։ Հիմա կսկսենք մի հատ կլասիկ սկիկ խաղանք եւ կսկսենք արդեն խաղալ ռեյդինգ։ Դե ի՞նչ, միանանք հենց արդեն թռչենք։ Դե ի՞նչ, մենք արդեն թռնում ենք։ Ես հիմա թռա արդեն, իջնում ենք պիկի մեծ տունը։ Ես այն պարաշուտը գրազանա շատ սիրուն պարաշուտա հանել եմ ադամանդի ջեքփոտից։ Ես իմ ալիքը նորաբաց ալիքա, ես ունեցել եմ սրանց առաջ 2 հատ ալիք, դա ֆուտբոլ մաքսը եւ խաղ ալիքը։ Խնդրեմ, որ բաժանորդագրվեք ալիքին, չմոռանաք լայքերը, որ միջև այս շաբաթը վերջ հասցնեն գոնե 10 բաժանորդ։ Ահա արդեն մեկ է խփեցի։ Հավաքեք 10 բաժանորդ եւ դուրս կգա։ Ոյս կսեցին ավտոյի տակ։ Իսկ դես մանացին, թե չէ ուրիզով չէին կարսպանեին։ Լավ, եվս մեկ անգամ խաղանք եւ հենց սկսենք նորից կմյանանք։ Մենք նորից վերադարձանք։ Են մեկը մեռազուտ նրա համար, որ ես ձեր հետ եմ խոսում, ձենը չեմ բարձացրել խաղի ու չտեսա, որ ավտոյա գալի դրա համար։ Հա, եւս մեկ անգամ կկրկնեմ։ Բաժանորդը գրվեք ալիքին, որ այս շաբաթվա վերջ գոնե հասնենք 10 բաժանորդ։ Եթե ակտիվություն ցուցաբերեք, ավելի շատ վիդեոներ կլինեն։ Ես մտածում եմ նկարեմ չելենջներ արդեն ֆուտբոլային կամ պրանքեր, չգիտեմ, բայց դեռ վիդեո չունեմ, ինտրո եմ գցել ու այն առաջի վիդեոն, որ խնդրում եի բաժանորդը գրվեք իմ ալիքին։ Մեծ 2 վիդեոներ ունեմ։ Հիմա տեսնենք մոտակայքում մարդ չկա։ Սա Winchester-ից նկարը կարող եք նայել։ Սա մարդ չի լսի։ Չէ։ Սա Winchester-ից նկարը շատ սիրուն նկարա։ Նոր անեցի 17 ադամանդով։ Թազա չելենջի նման բան այդ է։ Օրը 10 ադամանդ ես կարողանում հավաքել։ Ես այսօր 7 հատ ունեի, 10 հատ էլ հավաքեցի ու բացեցի 3 օրով տվեց Winchester-ի նկար։ Ես Winchester-ը եկել ենք, այստեղ մեջ որտեղ մարդ կար, պատուանի մոտ էր նստել, ես դից իրեն լավ չտեսա։ Հեսա Winchester-ով էլ հենց խփեցի, տեսնենք ինչ ուներ մոտը, ոչ մի լավ բան չուներ։ Ահա արդեն բան ունենք, լավ է։ Բրիցել ունենք, իսկ բրիցելը շատ ավոկ տալիս։ Դա միտա չեմ վերցնի, դի դադախացնում եմ վազել, իսկ ինձ պետք չի։ Իշնենք ներքև, մնաց արդեն 28 հոգի, մի հոգու էլ խփեցի։ Կներեք, այսօր երևի էլ չի լինի վիդեո, բայց վաղը անպայման կլինի վիդեո։ Ուղղակի վաղը քննություններ եմ, կարող է ուշ լինի վիդեո։ Նախաքննականներն էս 9-րդ դասան եմ փոխ դպրոցս ավարտելու համար քննություններ եմ տալու նախա քննական, որ տեսնենք ինչ կլինի։
այդ խոսքը ընդալի անպայման վիդեո դուրս կգա։ Իսկ ես այդ դպրոցական արձակուրդի մեկ շաբաթ օրը երկու հատ կամ մի հատ վիդեո դուրս կգա, նայած ձեր ցանկությանը դուք կոմենտներում կգրեք վիդեո դուրս գա, դե դուրս չգա։ Ես ամարտ։ Ուղղակի խփեցի։ Այդ ինքինձ լավ էլ խփեց, որ ես կամ չթողեց։ Բայց սիրուն գիլ արեցի։ Ինձ է հետաքրքիր ինքնից ինչով է ինձ այդպես լավ խփում։ Ահա 4x է կանաչի, չեմ սիրում կանաչին, բայց էլ չի 4x-ը ավելի լավն է։ Կանաչը գցենք։ Գնանք դուտ անենք երիտասարդին։ Ահա ավտոբանին հետևից։ Ես նա խփեցի, բայց ինձ վրա կյանք չթողեց։ Լավ, մի հատ ծեշկա ուտենք։ Շատ էլ լավ էր խփում ես մեկը։ Չգիտեմ ինչով էր խփում, բայց որ շատ լավ էր խփում, մտի հաստատ։ Լավ, որ ես ձեզ չձանձրացնեմ ավել երկար ու ձանձրալի չթվա վիդեոն, հենց մնա 10 հոգի, ես նորից կվերադառնամ, եթե ողջ մնամ։ Ես նորից վերադարձա, մնացել է 10 հոգի, ես ինձ ստոպ էի տվել, երկու հոգու խփել եմ, ես հա մեկին էլ հենց ստեղը խփել եմ։ Ասեմ, որ այս վիդեոյից հետո տանգերը վերջացել։ Այս վիդեոյից հետո կմտնեք անպայման, կլայքեք, կբաժանորդագրվեք, դա պարտադիր է, որ երրորդ անգամ եմ կրկնում, բայց դե պիտի կրկնեմ, որ միջև շաբաթը վերջ հասնենք 10 բաժանորդ։ Եթե ավելի շատ լինի, ավելի լավ կլինի, բայց ամենակիչը հասնենք 10 բաժանորդ։ Արդեն ունեմ մեկ, ընդամենը մեկ վիդեոյով, դա շատ ուրախալի, ես ուրախ եմ շատ, արդեն ունենք 4 բաժանորդ ունեմ արդեն։ Տեսնենք այս վիդեոյից հետո քանի հոգի կավելանա, եւ կոմենտներում գրեք, թե ինչ խաղ կուզենաք նկարեմ, դա ամենակարևորն է, որ լավ ժամանակ անցնի։